Հոկտեմբերի 17-ին գիշերվա ժամը 1-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգել Գորիս քաղաքի մի բնակիչ եւ հայտնել, որ Գորիսի Արցախյան խճուղում կրակոցի ձայներ են լսվում։ Հաղորդումը փոխանցվել է ոստիկանության Գորիսի բաժին։ Բաժնի օպերատիվ խումբը մեկնել է նշված վայր։ Ձեռնարկված միջոցառումներով պարզվել է, որ ահազանգից մոտ 20 րոպե առաջ խճուղու ռեստորաններից մեկի մոտ կրակոցներն արցակել են 39-ամյա եւ 42-ամյա Գորիսցի տղամարդիկ։ Դեպքի վայրում հայտնաբերվել են պարկուչներ։ Խուլիգանության հատկանիշներով տարածքային քնչական մարմնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Բաժնի քրեական հետախույզների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում առավոտյան ժամը 6-ին մոտ տղամարդիկ հայտնաբերվել, ձերբակալվել եւ տեղափոխվել են բաժին։ Նրանք ներկայացվել են նախաքննական մարմնին, որտեղ տվել են խոստովանական ցուցմունք։ Դատարանի որոշմամբ խուզարկություն է կատարվել 39-ամյա Գորիսցու բնակության վայրում։ Հայտնաբերվել եւ արգրավել է հանցագործության գործիկ Կալաշնիկով Ինքնաձիգը դատարկ պահունակով։ Նախաքննության հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։